Հենդրիկ Սերգեյի Էլոյան ծնվել է 2001 թվականին Կոտայքի մարզի Աբովյան քաղաքում։ Ուհական կրթությունը կիսատ թողնելով 2019-ի ամռանը անցել է ծառայության ջրականում։ Մարտնչել է հարավային ճակատում և մշտապես ուսադրել հարազատներին։ Հոկտեմբերի 7-ին բեկորային վիրավորում ստանալով տեղափոխվել է հոսպիտալ, մոտ 20 օր անց վերադարձել դիրքեր։ Եվս 2 օր կրվել է ոսոխի դեմ և ընկել հոկտեմբերի 28-ին, կարմիր շուկայում, մարմինը գտնվել է 68 օր անց։